այսօրվա վարչապետը եկավ իշխանության, թուրքը Գորիսից մի քանի 100 կիլոմետրի վրա էր հեռավորությունը։ Արդեն տարիներով հայերը, գորիսեցիները չէին տեսել թուրքի երես։ Այսօր 7 տարի իշխանության լինելուց հետո, ցավոք, Տեղ գյուղից այն կողմ էլ հայ չի ապրում։ Երկրին պետք է ղեկավար, ով կարողանում է երկու բան անել՝ ճիշտ բանակցել և աշխատատեղեր ստեղծել։ Ապրուստի միջոց չկա, ապրելու միջոց չկա։ Իսկ կովի կաթը 120 դրամով եք ծախում, թե հիմա ելել մի 140 ա։ Դե հիմա կաթ չկա։ Չեն ընդունում։ Փաթեթ չկա։ Տարածք չկա, մեր գյուղը տուժված է։ Տարա, մեզ արոտավայր չունի։ 405-րդ տնտեսություն է, բայց արոտավայր չունի։ Չունի, տուժված է։ Այդ 4 տարվա մեջ այդ պիտի այդ 80 ընտանիք ապրեր, չէ՞։ Հիմա այդ 80 ընտանիքին հողը հենա թուրքի ձեռքը։ Ինչ ասես, նենց էլ անելու ենք, բայց մի հարց։ Այս գյուղացուց անպայման խնդիր նայում ես։ Աստված Դա Աստված չէ, հա։ Հաշի։